Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն կոմիտեի եւ Ներքին գործերի նախարարության քրեական ոստիկանության Կոտայքի մարզային վարչության ծառայողների կողմից իրականացված միջոցառումների արդյունքում փաստական տվյալներ են ստացվել այն մասին, որ Բարգավաճ Հայաստան կուսակցության Աբովյան համայնքի տարածքային գրասենյակի պատասխանատուն հիշյալ կուսակցության անդամների եւ նրանց հետ համագործակցող մի խումբ անձանց հետ նախնական համաձայնությամբ մի շարք ընտրողների խոստացել, ինչպես նաեւ տվել է ընտրակաշառք։ Տես, եթե հարմար է, գալ շիշտենամ երկու բառ խոսամ, ախպեր։ Դու գային, դու մի երևա։ Որը չի ցակի, ախպեր։ Դու ասա, չեմ լսում։ Լաւ մարդու համար եմ, իմանա դու իմանա չեմ, չենք տա վիզ դնի, ես անձամբ վիզ չէի դնի։ Հիմա ասածս էն է, ես կուզեմ ընկեր, դե դու չես թափխի, չես թափխի, դու գարշ ես գա, իմ թևը բռնի, կողս կայնի, որս արև ուզում եմ ասես, ուրիշ բան չլինի ընկեր, այն որ երկու մանակ ես եմ ստանում, երկու մանակ ինքը օրինակ։ Հա, խոսք է, հա։ Հա, վաղը միս որ Աստված տա Արմեն էթալու է պայլուբոմ իմ ջոգելով, մի հատ հարց լինի, մի հատ հարց լինի, քեզ լինի, ինձ լինի։ Բա հաճելի չի լինի, Արմեն ինձ երկու հատ մի հատ դիմենք ունենալ։ Լավ կլինի չէ։ Ես ով էլ ասել ռեալ է։ Վերջում ոչ մի բան չի լինում, ասել ախպեր, ինչ մնում է ինչը, իմ էշությունը։ Դե արի ես եմ քեզ խոստանում, ախպեր։ Ինչ է։ Բա դու ես լավ տղեկ ես։ Մենք լսում ենք, դու անում ենք, խոսում ենք, գալիս ենք, ես ես քեզ նայում եմ։ Իմ անում եմ, իմ հետ ես, ես քո ընտանիքն է, քո մոտ ամենահարազատ մարդն է, ես մենք սենց ասեմ։ Ու խախտի համար է չի, ախպոր համար է, Պասովկա կա, դրա համար եմ ասում։ Ախպոր կա, Գարուս ջան, դա ես խոստանում։ Պասովկա կա, դրա համար եմ ասում։ Դա ես եմ քեզ Բարգավաճ Հայաստանի թեման է, 10 Որը չի տա, չեմ չեմ ես դրա համար ասեմ։ Հա, մանեկը մեկը մեր կողի շենքն է, մեր հայացքն է։ Նայ, այս կողի շենքից մարդ եմ։ Այն որ մի քիչ ալտիկ տղա, որ շենքին կարա ասում, սենց ասեմ, դեմ, սենց դրա համար ասեմ։ Սաղին էլ ամերիկը ճանաչես, լավ, ոսկի տղեկ են։ Ասենք ամեն մեկ իր տասով են, ասում են, անում ենք, վիզ ենք դնում, բերում ենք, սաղին նայում ենք, սենց ասեմ, ում կարող է։ Ուզում եմ ինձի տված պատասխանատու 14 շենք, հա, այդ շենքը կրակ դնեմ։ Լավ ձևով ջոգի, գարուս ջան։ Էդ էլ ասեմ։ Այս բանին այդքանն է տրամադրված։ Կարող է վաղ ասի 5 հոգի էլ ավելցրա, բայց ասես լավ ախպեր կա ճարպիկ, ասեմ իրան էլ բերեմ։ 100 տղավարի ջեմը չեմ, եթե իմանամ իմ հետ ես գալիս ես վիզ ենք դնում իրար հետ, եթե մի հատ Աստված տա, որ կարող է մի հատ ընկերը ուզել է ախրանա մի տեղ կամ ինչ որ մի տեղ, չգիտեմ, գործով, բերամ Սարուկյանը հետ ինքը կապ ունի։ Ես Արմենին խնդրեմ, ասեմ ախպերս Էդ էլ ասեմ։ Ես բերամ ասում, 100 ջեբս։ Տես ես պարզ ասում եմ, ախպեր, իմ թեմայում թեմա չկա։ Հա, ախպեր, հա, ինչքան շատ մարդ, այնքան լավ։ Նա բայց շաբաթ զանգ է, էլի, ինչ բանը ֆիլս։ Հոպա, սպայի, սպայի, սպայի ասել։ Սպասի, հələ չեն տվել, պրոստը։ Հələ չեն տվել, կտամ, չէ, անստաս պիտի բան տան, էլի, հələ չեն տվել, ստողից ասում չէ։ Ես տվել էի, որ դա կինասի, դա իրեն անստաս, ես մինչև անստաս պիտի որ լինի։ Հոպա, սա, մտ նշում ես, մի որ 60 է, ինձ հետ նայենք, էլի։ 60, հա։ Մեկ ես քեզ մի հատ սենց բան թողեմ, հələ որ ձեն չեն հանե։ Էսի պրոստը ես իմ կողմից թողեմ մոտը։ Չէ, ախպերա թողեմ, հա, չէ, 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 լոր սրտովս անցել է, ով որ բաժիշ կհարե օգնել։ Արա մեռնեմ կյանք, ախպերական մի էլի։ Ապա իմ նեղանում եմ։ Դեմ, ոչինչ, դե հիմա կարող եմ սառը ախպերներին հյուրասիրես, ասես ընկեր, սենց է։ Դեպքի առթիվ Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն կոմիտեում նախաձեռնվել է քրեական վարույթ, ձերբակալվել են մի շարք անձինք, կատարվել են խուզարկություններ եւ վարութային այլ գործողություններ։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։